Թիվ 33 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի նախագահ Գրիգոր Հովանիսյանը արտահերթ ընտրությունների անցկացման մեջ խնդիր չի տեսնում։ Նշում է, որ ընտրական գործընթացը արագացված կարգով կընթանա։ Գործող օրենքով, երբ համայնքի ավականի քանակը կեսից ավելի է նվազում, այդ պարագայում կառավարությունը նշանակում է նոր արտահերթ ընտրություններ։ Ընդհանրապես որեն նախորդ ընտրությունների վաղ նորմալ եղել, ուղղակի այս պարագայում երևի մեկ հոգի դիմում է տվել հրաժարվել ավականու գործունեությունից, դրա համար նշանակվել արտահերթ ընտրություններ։ Ըստ գործող օրենքի որոշում նույնի մեջ մտնեն օրվան հաջորդող 40-օրյա ժամկետի վերջին կիրակի օրը կնշանակվի եւ կոկովիտում կանցկացվի գյուղական համայնքի ավականու անդամների արտահերթ ընտրություն։ 5 օրվա ընթացքում մինչեւ ամսը 4-ը արդեն նոյեմբերի 4-ը տեղնածուները ներկայացնում են իրենց գույքի վերաբերյալ հայտարարելերը։ Ու գրանցումից 7 օր հետո, դա ինձ թվում է ամսու 6-ին կլինի, արդեն սկսվում է քարոզարշավը։ Կոկովիտում ավականու անդամության տեխնացուների ընտրությունների համար ամեն ինչ պատրաստ է։ Անպատրաստ են սակայն համայնքի բնակիչները։ Համայնքում ավականու կառույցը առկա է, սակայն սա գյուղացուն այնքան էլ չի հետաքրքրում։ Ասում են, ավագանիների գործունեությունը երբեք տեսանելի չի եղել։ Տելևիզորը տալը մի ավականու դերը պեջա դերը, որ գյուղապետարանին օգնեն, թերությունները գնին հանեն այան, բայց մենք չենք տեսիտման բան։ Մենք տարբերություն է, ավախանում, հետ չեն գզգացետ է, այդիկ ինչու մար է, եպ պտի ոգնե, եպ պտի մեզի վնաստա։ Տեսանելի է, բայց հնարավորությունները գյուղապետարանի և գյուղացիների ինչ են, որպես այդքան տեսանելի լինի։ Գյուղական վայրերում, եթե ճիշտ խոսենք, ավականին դեռ այդքան կայացած չէ, դեռ ասենք առանձնապես մեծ գործ չեն կատարում։ Գյուղական վայրերում և հատկապես փոքր համայնքներում ավականու աշխատանքների մեջ էական թերություններ կան։ Ըստ պատասխանատուների, մի քանի տարի առաջ ավականու կառույցը ներկայից ավելի վատ էր գործում։ Առաջիկ ընտրություններում հին ավականու կազմից մեկն է առաջադրվել, մյուսները նոր թեկնածուներ են։ Կոկովիտի համայնքապետը ավականու դերը կարևորում է, շեշտելով, որ միանցնյա կառավարելը դժվար է, միաժամանակ նշում, որ փոքր համայնքներում ավականու ինստիտուտի աշխատանքը ընդգծված չէ։ Խոշոր համայնքներում ընդգծված է խոշոր շահերի նկատմամբ վերաբերմունք, փոքր համայնքներում փոքր շահերի նկատմամբ վերաբերմունք։ Հենց պասիվությունը պայմանավորված այդ փոքր շահերով, փոքր համայնքներում մի քիչ երևի զուտ սիրողական բնույթի ավականու անդամ դառնալը, թեկնածություն դնելը։ Նշենք, որ ավականու անդամության արտահերթ ընտրությունները գոկովիտում կազմակերպելու և անցկացնելու համար նախատեսված բյուջեն կկազմի 616 000 դրամ։ Կիմայաշադյան, Անդրանիկ Բարբարյան, Ազդարար։